Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ էր ինձ է Սուրբ Եղիցի անունքո, եկեցե արքայությունքո, ելիցին կամքո, որպես էր ինձ եղեցի, հրդաց մեր հանապազորը Սուրն ու ժայթոր, և թող մեզ պարտիցներ, որպես և մեկ թողունք մերով պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն այլ պրջազ մեզի սարել։ Մի քոյ արդարություն և զորություն և պար պարությանց ամեն։ Հորդություն և պար, հոր և որ քոյ և ոգտին զրքո, այդ ու և միս և հավիտյանը հավիտ ամեն։